Արցախի խորհրդարանն ընդունել է օրենք, որի համաձայն Արցախի ազգային անվտանգության ծառայությունների կազմում կստեղծվեն նաև մարտական ստորաբաժանումներ։ Արցախի քնչական կոմիտեում վարույթ է ընդունվել մարտի 9-ին ժամը 17-ից մինչև մարտի 10-ը ժամը 9-ը ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների կողմից Ասկերանի շրջանի Նախիջևանի գյուղի վարչական տարածքում կայանված տրակտորի վերակերակելու և շուրջ 570 000 դրամ գույքային վնաս պատճառելու դեպքի արդիվարուցված քրեական գործը։ Ընկնարկել է 2020 թվականի պատերազմի հետևանքով Արցախից տեղահանված կամ Արցախում բնակելի անշարժ գույքը վորցրած քաղաքացիների աջակցության ծրագիրը 20,000 կամ 40,000 դրամ վճարման գործընթացը։ Սպիտակ տան ներկայացուցիչը հայտարարել է, որ պետք է թերահավատորեն մոտենալ Ռուսաստանի զորքերի հետ քաշելու հայտարարության ամերիկյան կողմի պնդմամբ Կիևի շուրջ ռուսական ուժերի ցանկացած տեղաշարժ վերաբաշխում է և ոչ թե նահանջ, և աշխարհը պետք է պատրաստ լինի մեծ հարձակման Ուկրաինայի այլ տարածքների դեմ։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը պատրաստ է հանդիպել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, բայց միայն այն դեպքում, երբ նախապես որոշակի երաշխիքներ տրվեն։ Մակում Մեծ Բրիտանիայի մշտական ներկայացուցիչ Բարբարա Վուդվորդը Լոնդոնի պատրաստակամությունն է հայտնել հանդես գալ Ուկրաինայի անվտանգության երաշխավորի դերում։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը նախարարների կաբինետին ասել է, որ ցանկանում է Ուկրաինային ավելի շատ մահաբերձենք տրամադրել, քանի որ Պուտինը կարող է վատթարացնել իրավիճակը։ Ուկրաինան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից պահանջում է անհապաղ միջոցներ ձեռնարկել Չեռնոբիլի ատոմակայանի բացառման գոտին ապառազմականացնելու և այնտեղ ՄԱԿ-ի հատուկ առաքելություն մտցնելու համար, այս մասին հայտնել է երկրի փոխվարչապետ Իրինա Վերեշչուկը։ Մեծ Բրիտանիայի զինված ուժերի նախարար Ջեյմս Հեփին ժամանել է Բաքու Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևի հետ բանակցությունների, քննարկվելու են երկու երկրների միջև պաշտպանական համագործակցության ընդլայնման հնարավորությունը, Ուկրաինայում տիրող իրավիճակը, Հայաստանին առնչվող հարցերը և խաղաղ գործընթացի առաջընթացը։ Նախորդին Բրիտանիայի զինված ուժերի նախարարը Վրաստանում էր, որտեղ հանդիպել է երկրի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի հետ։ ԱՊՀ գործադիր քարտուղար Լեոնիդ Անֆիմովը հայտարարել է, որ ԱՊՀ երկրները դոլարի ու եվրոյի փոխարեն կարող են չինական յուանը օգտագործել որպես փոխադարձ հաշվարկների պահուստային արժույթ։